Կարմիր գորգը այստեղ վաղուց չէին տեսել Երևանի երկաթուղային կայարանի մուտքը ոչ թե գնացքի տոմսով է, այլ հրավիրատոմսով։ Դրան մոտ Շվեյցարիայի դեսպանն է, հյուրերին դիմավորում է ու հայերեն արտասանում օրվա գաղտնաբառը։ Վեցանկյուններ, շրջաններ եւ սեղաններ։ Սա նշանակում է, որ Երևանում է շվեցարացի նկարիչ անամորֆիկ իլյուզիաների վարպետ Ֆելիչե Վարինին, նաև երկրաչափական աբստրակցիաները վրցնում է տարածության մեջ աշխարհի տարբեր անկյուններում, արևմտյան կիսագնդից մինչև արևելյան կիսագունդ։ Երկու շաբաթ կայարանում երկրորդ հերթափոխ էր սահմանված Ֆելիչե Վարինին ու նրա օգնականները գալիս էին երեկոյան 6-ին ու հեռանում լուսադեմին։ Երկու շաբաթ միլիմետրի ճշգրտությամբ կարմիր ու դեղին ստվարաթղթերը ձգվում ու ամրանում էին առաստաղով մեկ։ Բազմից եղել եմ կայարանում, միշտ մտածել եմ, ինչ հրաշալի տարածք եք իրարելու համար, եւ հիմա արտիստը հենց դա է արել։ Հիանալի է, ապա գծերին նայեք։ Իրարից անկախ որոշակի կետում դրանք ամբողջական պատկեր են դառնում։ Երևան քաղաքի լավագույն շենքերից է սա։ Էս բայց շատ հետաքրքիր բան է արած, շատ սիրուն ժամանակակից։ Անցած տարի Երևանում ցուցադրվեցին նկարչի աշխատանքների լուսանկարները։ Սա առիթ էր նրան Հայաստանը ցույց տալու ու մի նոր գործով այստեղ բերելու։ Երբ տեսավ կայարանի շենքը, բոլոր կասկածները իջիկ դարձան։ Սա լինելու էր նրա հաջորդ կտավը, ու մեկ տարի անց նկարիչը Երևան եկավ մասնակցելու ստանդարտ տրիենալեին։ Սա նկարչական գործ է, սա խաղ է նկարչության հետ, խաղ չափերի ու տարածության հետ։ Խաղը ստացվել է, բայց գոհունակության բացականչություններ նկարչից հաստատ չեք լսի։ Երբեք։ Նրա արվեստում կարևորը դիտակետն է, պատկերը փոխվում է ըստ շարժման։ Վարինի երկրաչափական աբստրակցիան ամբողջացնելու համար պետք է դիտման ճիշտ կետը փնտրել։ Առանցքային կետ գոյություն ունի։ Այստեղ դրանք երկուսն են, որտեղից երկրաչափական պատկերը կատարյալ է, բայց կետերը հատուկ նշված չեն, որպեսզի ամեն մեկը փնտրի ու գտնի իրենը։ Սա էլ այս կտավի խաղն է մարդկանց հետ։ Այդպիսին է Ֆելիչե Վարինի արվեստը։ Վաղուց հայտնի երբեմն մոռացված քաղաքային տարածքներն ու ճարտարապետական շինությունները այն նորովի է բացահայտում։ Շատ համահունջ է շենքի ճարտարապետության եւ ներքին հորինվածքին։ It's beautiful, has to stay forever. Գեղեցիկ է, կուզեի հավերժ այսպես մնար։ Վարինիի շրջանները, վեցանկյուններն ու սեղանները կայարանում կմնա 2 ամիս։ Ցուցադրությունը բաց է մինչև նոյեմբեր։ Նելի Հարությունյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։